Հայաստանի վարչապետը ժամանել է Մոսկվա։ Այստեղ նրա նախագահությամբ տեղի կունենա Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստը։ Նախատեսվում է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի և Ռուսաստանի Դաշնության նախագահի հանդիպումը։ Կրեմլում հայտարարել են, որ այդ հանդիպումն անհրաժեշտ է և սպասված։ Մոսկվան ողջունում է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների մայիսի 10-ին Ղազախստանում կայանալիք հանդիպումը, այսօր հայտարել է Ռուսաստանի ԱԳՆ-խոսնակ Մարիա Զախարովան։ Դիվանագիտական գերատեսչության ներկայացուցիչի խոսքով Մոսկվան պատրաստ է շարունակել այն աջակցությունը, որը միտված է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացում առաջընթացի արձանագրմանը։ Իրանցում այսօր սահմանազատում չի կատարվում, գյուղում հատուկենտ ոստիկաններ են մնացել։ Սահմանազատումը գյուղի տարածքում ժամանակապես դադարեցվել է։ Դեռ 3 իրանցի վարչական ղեկավար Կամո Շահինյանն էր լրատվամիջոցներին տեղեկացրել այդ մասին։ 3-ասուլիսյուն վարչապետն էլ ասել էր, որ 90%-ով գործն ավարտել են։ Նա նշել էր, հասել են զգայուն կետերին, որտեղ գյուղ տանող կամուրջն է, դպրոցն ու մասնավոր տները, և որ սանտիմետրերի հարցեր կան քննարկելու։ Կառավարությունը հավանություն տվեց Հայաստանի Հանրապետության և վերակառուցման ու զարգացման Եվրոպական բանկի միջև Հյուսիս-Հարավ ճանապարհային միջանցք Սիսիան-Քաջարան հարավային հատված վարկային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը։ Ընդհանուր առմամբ այս նախագիծը առկա 118 կիլոմետր ճանապարհը կկրճատի և կդարձնի 60 կիլոմետր Քաջարանից մինչև Սիսիան, և առկա միջինում 50 կիլոմետր ժամ արագության հատվածը կդարձնի 100 կիլոմետր ժամ։ Ծրագիրը նախատեսում է ավարտել մինչև 2032 թվականի նոյեմբերը։ Շինարարության կանխատեսվող ավարտը 2030 թվականի նոյեմբերն է։ Կառավարությունը մարզպետարանների աշխատակազմին 1 միլիարդ 12 միլիոն դրամ կհատկացնի 16 համայնքներին 21 սուբվենցիոն ծրագրերը իրականացնելու համար։ Սյունիքի մարզին 2 ծրագրի համար տրվել է 152 միլիոն դրամ։ Այս տարի ընդհանուր առմամբ մարզպետարաններին 7.7 միլիարդ դրամի չափով ֆինանսավորում է հատկացվել։ Փարիզի 33-րդ համարային օլիմպիական խաղերի կրակն արդեն Ֆրանսիայում է, 12-օրյա ծովային ճամփորդությունից հետո հունական օլիմպիա անվանում վարված օլիմպիական խաղերի կրակն արդեն Ֆրանսիայի Մարսել քաղաքում է։ Հայաստանը այս խաղերին դեռևս ունի 11 մասնակից, բացման արարողությունը կլինի բացառիկ, քանի որ առաջին անգամ է, որ այն անցկացվելու է ոչ թե մարզադաշտում, այլ Ֆրանսիայի սրտում, Սեն-Գետի երկայնքով։